Արքեպիսկոպոս Միքայել Աջապահյանը եւ եպիսկոպոս Մկրտիչ Պրոշյանը ընտրել են ճշմարտության ու արդարության տելեպորտը, բայց հալածանքների գնով։ Եւ երկու պարագայում էլ անազատության մեջ են։ Մեկը տեղաշարժվելու անազատության մեջ է, մյուսը հոգու անազատության մեջ է։ Եւ երկու պարագայում էլ դա գոյություն ունի, քանի որ կա դավաճանական իշխանություն։ Եւ երկու պարագայում էլ նրանց ազատությունները, մարմնական եւ հոգու ազատությունները ներդաշնակ կլինեն, կմիակցվեն, եթե մենք կարողանանք ազատվել այս կլյուչնիկ դավաճանական սիստեմից, հա, Նիկոլ Փաշինյանական իշխանությունից, որը այս պահին խախտում է Սահմանադրության 17-րդ հոդվածը, կրոնական կազմակերպությունների եւ պետության տարանջատման սկզբունքը եւ 209-րդ հոդվածով քրեական օրենսգրքի կատարում է հանցանք, որը վերաբերում է կրոնական կազմակերպության օրինական գործունեության խոչընդոտմանը։